Սեպտեմբերի 19-ի կեսօրից Ադրբեջանի զինված ուժերը ռազմական գործողություններ էր սկսել Արցախի նկատմամբ, կիրառելով ԱԹՍ-ներ ու ծանր հրետանի։ Ադրբեջանը այս պահին էլ շարունակում է իր ոտնձգությունները Արցախահայերի նկատմամբ։ Սա ողբերգություն է ողջ հայերի համար, սա նոր ցեղասպանություն է։ Հայ հայտիներից շատերը ողջ ընթացքում փորձում են իրենց օտարերկրյա հետևորդներին ցույց տալ, թե ինչ է կատարվում մեր երկրում։ Իսկ Միացյալ Նահանգներում բնակություն հաստատած հաղորդավար Մհեր Բաղդասարյանը իրավիճակի պատճառով վերադարձել է հայրենիք, օր առաջ իր ազգի կողքին գտնվելու և կատարվածը լուսաբանելու համար։ Սա իհարկե տվյալ պահին լավագույն բանն է, որ օտարափերում ապրող հայերը կարող են անել՝ գալ հայրենիք և հայրենիքի կողքին գտնվել այս ծայրը հեղ ծանր պահին։ Մհերը նաև իր ինստագրամյան էջում հուզիչ գրառում էր արել, որը ևս ներկայացնում ենք ձեզ։ Օրեր առաջ արված էս ու մի շարք այլ լուսանկարներ, տասնամյակներ շարունակ կտպագրվեն դասագրքերում, կկցվեն Արցախում տեղի ունեցած ցեղասպանության մասին պատմող հոդվածներին, կհրապարակվեն պարբերականներում ու փաստավավերագրական ֆիլմերում։ Սերունդները կնայեն, կցնցվեն գիտակից տարիքից սկսած պատմական ճշմարտությունը ճանաչելու փոխհատուցման ու պահանջի զգացողություն կունենան։ Ինչպես մենք 1915-ի փաստերն ուսումնասիրելիս ենք ունենում։ Գլխավոր հարցը, որ իրենց մոտ կառաջանա, թե ինչպես կարող էր մեզ նախորդող սերունդը, այսինքն մենք, 21-րդ դարում այդ ամենը թույլ տալ։ Ինչպես կարող էինք ռուսին նորից վստահել, ինչպես կարող էր աշխարհը լռել, երբ այդ ցեղասպանության պրոցեսը Արցախում գրեթե ուղիղ եթերով հեռարձակվում էր ու հավելյալ ապացույցների համար տասնամյակներ այլևս պետք չէին, ինչպես 100 տարի առաջ էր։ Ես պատասխան չունեմ, գրել էր Մհեր Բաղդասարյանը, իսկ մենք առաջարկում ենք դիտել նաև մի քանի այլ հրապարակում, որոնք հաղորդավարն արել է այս ընթացքում։